հանուն հայրենիքի բարգավաճման ես կարող եմ համագործակցել ամբողջ պալիտրայի հետ քաղաքական։ Մեր ազգի առջև կանգնած խնդիրները հնարավոր չէ լուծել մեկ, երկու կուսակցության հետ դաշնակցելով։ Այստեղ հարկավոր է համախմբել ամբողջ ժողովրդին նախ եւ առաջ։ Մեր ժողովուրդը պետք է համախմբված լինի, պառակտված չպետք է լինի։ Եվ նրանք ամբողջ բոլորի նրանց հիմնակետը պետք է լինի ազգային գաղափարախոսության հենքի վրա մեր նպատակների իրականացումը։ Պետք է ազգային գաղափարախոսություն ունենալ։ Դուք չեք գտնում, որ ազգային գաղափարախոսությունը կեղծ կատեգորիա է։ Ես ոչ միայն չեմ գտնում դա, այլ գտնում եմ, որ առանց ազգային գաղափարախոսության ազգը չի կարող գոյատևել։ Այ եթե մենք իսկապես ուզում ենք ունենալ լավ պալիտրա քաղաքական կուսակցությունների, դրանց բոլորի փարոսը պետք է լինի ազգային գաղափարախոսությունը։ Եթե ազգային գաղափարախոսություն լինի, տարբեր քաղաքական կուսակցություններ եւ այլն եւ այլն տարբեր ձևեր ու մեթոդներ կառաջարկեն այդ գաղափարախոսության նպատակներին հասնելու համար։ Իսկ